բարեվարքությունից շեղումները դաշտ են բացում հավաքագրման հաջողության համար։ Եւ այո, Ռուսաստանն այսօր որ հիբրիդային պատերազմ է վարում Հայաստանի դեմ, նման ցածր սոցիալական պատասխանատվությամբ հոգեվորականները վերածվում են Ռուսաստանի այս հիբրիդային պատերազմում Ռուսաստանի ձեռքի բութ գործիքի, որով խփում են մեր գլխին։ Իսկ իրենք էլ, քանի որ իրենց թակարդի մեջ են, հա, ոչինչ չեն կարող անել դրա համար եւ ստորաքարշորեն ծառայում են Ռուսաստանի շահերին։ Նույնն է հենց կաթողիկոսի եղբայրը, այնտեղից որը ստորաքարշորեն փորի վրա սողալով ծառայում է Կիրիլին, որն էլ իր հերթին ստորաքարշորեն որպես ագենտ ծառայում է Պուտինին։ Մոռանալով քրիստոնեության մասին, վերածվել է մի նեկրոֆիլ, մարդատիաց, հակաքրիստոնեական մի տոտալիտար սեկտայի Ռուսաստանի մեջ եւ կոչված է այսպես պսևդո հոգեվոր ապահովում տալ Պուտինի ֆաշիստական ռեժիմին։